Շնորհակալություն։ Ինձ թվում է ամենևին էլ պատահական չէր երեկվա միջադեպը, ըստ երևույթին թե տարածաշրջանում, թե դրանից դուրս բավականին լուրջ գործընթացներ են ընթանում, քաղաքական գործընթացներ, առաջին հերթին բնականաբար, եւ Ադրբեջանը ցավագին հիվանդագին արձագանքում է այդ նոր զարգացումներին։ Այս առնչությամբ ես կուզեի խոսել մեր պատկերացումների, մեր աշխարհանկալման, հատկապես Արցախը նկատի ունեմ եւ թե որքանով են դրանք համաժեք եւ ինչ կարծրատիպեր կան, որ մինչեւ հիմա էլ չեն կարողանում դրանից դուրս գալ ու ձերբազատվել։ Առաջինը ու ամենակարևորը ըստ իս անվտանգության քաղաքական բաղադրիչն է։ Այս մասին Արցախում եւ ոչ միայն Արցախում այդ ու նաև Հայաստանում չեն սիրում խոսել։ Ինչ խոսք, երբ խոսում ենք անվտանգության մասին, թե շարքային քաղաքացու, թե բոլորիս մտքին առաջին հերթին խոսքը գնում է անվտանգության ռազմական բաղադրիչի մասին։ Հիմա մենք ինքներս գիտենք, թե ռազմական բաղադրիչը ինչ ոչ նախանձելի վիճակում է։ Այնուամենայնիվ դա չի խանգարում, որպեսզի հստակ քայլեր ձեռնարկվեն այս ուղղությամբ, ընդ որում նոր մտածողությամբ, նոր կամ վերջին պատերազմի տրամաբանությամբ նոր քայլերի մասին է, թեկուզ երեկվա դեպքը, ես հասկանում եմ, որ ականանետային հարձակում է եղել, բայց ես հասկանում եմ, որ մարդիկ տիեզերք են թռչում, մարդիկ նոր մոլորակներ են հայտնագործում, ես կարծում եմ, որ երևի մեր մտքին հասու կլինի, ասենք դիրքերի այնպիսի կահավորումը կամ այնտեղ տեղադրել այդ դիրքերը եւ անվտանգության այնպիսի միջոցների ձեռնարկում, որ հնարավոր չլինի պարզապես ականանետի մի արկից 6 հոգի վիրավորվեն։ Սա ռազմական բաղադրիչի մասին մի բան էլ ավելացնեմ, որ ասենք Արցախում հենց եթե ոչ հանրության մեջ, իշխանության մեջ այս ներքին հանգստությունը կա, չգիտեմ որտեղից, Եվ երեկ այսօր արտգործնախարար Դավիթ Բաբայանը միանշանակ հստակ հայտարարեց, որ պատերազմ հնարավոր չէ, քանի որ ռուս խաղապահները այստեղ են։ Մենք այսպիսի մտածողությամբ լավ տեղ չենք հասել, նույնիսկ եթե իշխանությունը ներքուստ համոզված է, չգիտեմ, Նոստրադամուսի կանխատեսումը ունի, որ մոտակա 5-10 տարում պատերազմ չի լինելու, դու այսպիսի միանշանակությամբ չպիտի խոսես, այլ ընդհակառակը հանրությանը տրամադրես ըստ ամենայնի պատրաստվելու ամենավատ օրվան։ Երբ ես, ասենք, իմ հաղորդումներում անդադար բարձրացնում եմ այս թեման, խոսում եմ այս մասին, ինձ ասում են, որ բայց ախր հակառակ երեսը կա, որ դա կարող է խոճապ առաջացնել։ Իսկ ես ասում եմ, խոճապից ավելի վատ բան կա աշխարհում, դա վաղվա օրվա նկատմամբ հանցավոր անտարբերությունն է։ Եվ ինքնապահպանման բնազդի բթացումը ինչ ուղղակի պարադոքս է այս արհավիրքից հետո։ Հիմա սա ռազմականի մասն է։ Ինձ համար շատ ավելի կարևոր է անվտանգության քաղաքական բաղադրիչը։ Արցախում բացարձակապես այս մասին չեն ուզում խոսել եւ պատահական չեն հայտարարությունները ռուսական կողմի, երեկ էլ ԱՊՀ-ի մի բարձրաստիճան պաշտոնյա հայտարարեց, որ ներկայիս հիմքերը միանգամայն բավարար են հակամարտության կարգավորման համար։ Սա պատահական հայտարարություն չէ ամենևին էլ, որովհետև մյուս կողմում, աշխարհի մյուս ծայրում կամ աշխարհի մյուս ծայրից բավականին լուրջ հայտարարություններ են հնչում հենց քաղաքական կարգավորման, հենց քաղաքական բաղադրիչի մասին, եւ որ հենց մեր սուբյեկտայինությունը, ինչքան էլ ծանր լինի, դժվար լինի Արցախի պարագայում այս մասին խոսելը, այնուամենայնիվ մենք ունենք ի վերջո ոչ թե իշխանություն, պարզապես ունենք քաղաքական իշխանություն, քաղաքական միտք պիտի լինի Արցախում, քաղաքական նոր դիսկուրս պիտի լինի Արցախում։ Այս նոր դիսկուրսը չկա, քաղաքական ղեկավարության մոտ չկա Արցախի խորհրդարանում։ Սա է ինձ համար ամենաանհանգստացնողը։ Եվ որքան էլ ծանր լինի վիճակը այսօրվա, բավականին ռեալ իրատեսական հիմքեր կան, հենց անվտանգության քաղաքական բաղադրիչի մասին հոգալու եւ այս ուղղությամբ կոնկրետ քայլեր անելու համար։ Բայց դրա համար նախ եւ առաջ հարկավոր է հանրային նոր օրակարգ ձևավորել, այս նոր դիսկուրսը արմատավորել արցախյան հանրության մեջ եւ սա չի արմատավորվի, եթե դու հենց այն գլխից էլ ասում ես, պատերազմ հնարավոր չի, քանի դեռ ռուս խաղապահները այստեղ են։ Ռուս խաղապահները կամ ռուսական միջամտությունը մի գեշ խասյաթ ունի, որքան անսպասելի հայտնվում են, նույնքան էլ անսպասելի երբեմն դուրս են գալիս։ Եվ մենք պիտի պատրաստ լինենք այդ X օրվան, թե ռազմական բաղադրիչը նկատի ունեն եւ թե հատկապես քաղաքական բաղադրիչը։ Առաջ այսքանը։ Շնորհակալություն։ Մենք